Դերասան Արսեն Լևոնյանի և դերասանուհի Թամարա Գևորգյանի հարաբերությունները, որոնց մասին զույգը հաստատել էր ամիսներ առաջ, կրկին հայտնվել են համացանցի և լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում։ Սոցցանցերից համատեղ լուսանկարների հեռացումը և Թամարայի խորհրդավոր գրառումը բաժանման մասին լուրերի առիթ են դարձել, ինչին դերասանուհին բավականին կոշտ է արձագանքել։ Ամիսներ առաջ նկարահանման հրապարակում ծանոթացած և իրենց սիրո մասին բարձրաձայնած զույգի էջերից անհետացել են բոլոր համատեղ ջերմ լուսանկարները։ Իրավիճակը ավելի թեժացրեց Թամարա Գևորգյանի օրեր առաջ արած հուզական գրառումը, որից հետևորդները ենթադրեցին, թե զույգը այլևս միասին չէ։ «Հասկանում ես, որ մեծացել ես այն ժամանակ, երբ արդեն էական չեն խնդիրները և ապրումները, երբ առավոտյան արթնանում ես ու քեզ հանում ես անկողնուց՝ ստիպելով մաքսիմալ լավ ապրել այս կյանքը։ Ես հասկացել եմ, որ տարիներ առաջ գուցե դեպրեսիան ինձ կուլ տար, իսկ հիմա ուղղակի ապրում եմ և վերջ», գրել է դերասանուհին։ Լուրը լայն տարածում գտավ օնլայն հարթակներում և քննարկվեց հեռուստահաղորդումներից մեկի ընթացքում։ Հղում անելով այդ հաղորդմանը՝ Թամարան չի լռել և սոցցանցերում կոշտ և քննադատական խոսքով դիմել է հաղորդավարներին։ «Աղջիկներ, հույս ունեմ, որ ձեզ ստիպում են սա անել և դուք ինքնակամ չեք չարախնդում, որովհետև եթե ինքնակամ եք անում, ապա ամեն բան շատ վատ է։ Հա, մեկ էլ մարդկանց մասնագիտությունները ճշտեք, գոնե նոր խոսեք», նշել է դերասանուհին։ Չնայած լարված քննարկումներին, զույգը պաշտոնապես դեռևս հստակ հայտարարություն չի արել իրենց հարաբերությունների վերջնական կարգավիճակի մասին։ Թամարա Քալանթարյան, Օրագիր Նյուզ։